Շանթ Գյումրիի եթերում տեսանկյուն հաղորդաշարն է, կրկին մենք ուղի եթերում ենք և նախընտրական քարոզչության շրջանակներում այս պահին ես իմ զրույցը կսկսեմ Հայաստան դաշինքի падգամավորի թեկնածու Պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի ղեկավար Անդրանիկ Թևանյանի հետ։ Բարի եկեք ձեզ, պարոն Թևանյան։ Հայաստան դաշինքը այս նախընտրական հանդիպումներում հետաքրքիր մոտեցում է որդեգրել, ընտրել Հանդիպումները ոլորտային են, մարդու իրավունքներ, պաշտպանության ոլորտ, ռազմաքաղաքական, կրթության։ Դուք այսօր հանդիպման ժամանակ ինչ թեմաներից եք խոսում։ Հա, նկատի ունեք կոնկրետ Գյումրիում։ Այո, Գյումրիում։ Այսօր քաղաքական էին թեմաները, շատ հետաքրքիր լսարաններ եւ հարցերից էր դա զգացում, քննարկում ենք ներքաղաքական խնդիրները եւ մասնավորապես այն հարցը, թե ինչու պետք է տեղի ունենա իշխանափոխություն զուտ ոչ թե պաշտոնյաների փոփոխության համար, այլ այն բանի համար, որ մենք հիմա արտակարգ իրավիճակում ենք ապրում, սա անվտանգային լինել չլինելու խնդիր է առաջացել եւ բնական է, որ պատերազմի բերած եւ պարտության խորհրդանիշի վերածված իշխանությունը պետք է հեռանա, որպեսզի Հայաստանը կարողանա նոր դեմքով, նոր մարտահրավերների պատասխան գտնել, որպեսզի Հայաստանը կարողանա ապրել ուղղակի։ Եթե մենք այս իրավիճակի փոփոխություն չունենանք, սա ուղղակի կվերածվի 100 տարի առաջվա պատմությանը։ Մենք կարող ենք պետականության կորուստ ունենալ, բայց այս անգամ արդեն անդառնալի կորուստ։ Եթե նախկինում մենք կարողացանք Սովետ միության ինկուբացիոն շրջանը ապրել եւ հետագայում անկախություն ձեռք բերել, հիմա մենք արդեն լուրջ խնդիրների առաջ ենք կանգնելու եւ աշխարհաքաղաքական իրավիճակը այնպեսին է, որ մենք կարող ենք ուղղակի ոտատակ ընկնել աշխարհաքաղաքական խաղերին, որին ի դեպ նպաստում է գործող իշխանությունը։ Ես հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը առաջարկում էր միջազգային ուժերին բերել եւ զորքեր տեղակայել կամ դիտորդներ տեղակայել մեր սահմաններին եւ փաստացի համանազատումը եւ այո, փաստացի դրանով նա լվանում էր իր ձեռքերը անվտանգության հարցերից եւ ասում էր, որ Հայաստանը կարող է դառնալ տարածաշրջանային Սիրիա։ Այն երկրները, որոնց հրավիրում էր Նիկոլ Փաշինյանը այստեղ, այդ նույն ուժերը մրցակցում են իրար հետ Սիրիայում եւ մենք տեսել ենք, թե Սիրիան ինչի է վերածվել։ Այսինքն, երբ որ դու պետությանը վերածում ես խոշոր խաղացողների միջև կռվախնձորի, այդ դեպքում դու կարող ես ուղղակի պետականություն կորցնել, դա շատ վտանգավոր է եւ բացի այդ, եթե այս պարտությունը շարունակվի եւ կապիտուլյացիոն ընթացքը շարունակվի եւ մենք տեսնենք, որ Ադրբեջանը անընդհատ մեզ պայմաններ է թելադրում, մենք ի վերջո կարող ենք ուղղակի վերածվել մի տարածքի, որը չի ունենա որևէ ռազմավարական դաշնակից եւ անգամ այդ դեպքում մեր միակ դաշնակիցը արդեն չի կարողանա մեզ որևէ ձևով օգնել, եթե նույնիսկ շատ ուզենա։ Եվ սա կդառնա արդեն թուրք-ադրբեջանական զույգի տարածք, որտեղով իրենք կարող են թուրքական աշխարհը շարժել դեպի Միջին Ասիա, միացնել իրար հետ եւ տեղափոխվել դեպի Հյուսիսային Կովկաս, այսինքն այստեղ նաեւ լուրջ աշխարհաքաղաքական հարցեր են լուծվում։ Եվ մեր խնդիրն է Հայաստանը մանրադրամի չվերածել այդ աշխարհաքաղաքական խաղերի մեջ։ Ցավոք սրտի գործող իշխանությունների պարագայում մենք տեսնում ենք, որ այդ մանրադրամային քաղաքականությունը խրախուսվում է ամենալայն մեթոդներով։ Սա մեզ համար ընդունելի չէ։ Ընդունելի չէ նաև այն, որ Հայաստանի ներսում թշնամանքի ու ատելության մթնոլորտ է տարածվում։ Փաստացի մենք մուրճով առաջնորդ ունենք, որը անտրամաբանական է այն առումով, որ աշխարհի բոլոր ղեկավարները մի շահագրգռված են լինում, որ երկրում ցնցումներ չլինեն, կայունություն լինի եւ հասարակությունը համերաշխության գնա։ Որպես կանոն ծայրահեղ ընդդիմադիրներն են կողմ լինում ցնցումներին։ Մեզ մոտ հիմա հայելային հակառակ պատկերն է, առաջնորդը վերցրել է մուրճ ձեռքը, միգուցե նաեւ սեփական վախերն է դրանով թաքցնում, որովհետեւ հայտնի խոսք է, չէ՞, ասում են վախենում ես ձեռքդ քար վերցրու։ Հիմա ինքը վախեցած է ձեռքը մուրճ է վերցրել, բայց այդ մուրճը կարող է ինչ-որտեղ վնասել մեր պետությանը, խնդիրը ինքը չի։ Հայտնի ձայնագրությունները կան, իր թիմակիցները լսած կլինեք խոսում են, որ ինքը հոգեկան հավասարակշիռ վիճակում է, այդ տիպի մարդուն մուրճ ձեռքը տալը բավական ծանր է եւ Ստանիսլավսկին ասում է, եթե բեմի վրա կա հրացան կախված պատից, ապա այն մի օր անպայման կկրակի։ Հիմա մենք տեսնում ենք, որ մուրճը հայտնվել է մեկի ձեռքում, ով մարտի 1-ին կոչ էր անում ոստիկաններից վահաններ եւ մահակներ խլել եւ ասում էր հոգիս փառավորվում է։ Հիմա արդեն ինքը որպես իշխանություն է փաստորեն ուզում, որ իր հոգին փառավորվի, դա նշանակում է, որ ինքը տանում է ցնցումների։ Մենք դեմ ենք այդ ցնցումներին եւ մեր քաղաքացիներին կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել ընտրություններին եւ թույլ չտալ, որպեսզի երկիրը հունիսի 20-ից հետո հայտնվի տուրբուլենտության
մեծ ցիկլի մեջ։ Տեսեք, ընդհանուր այս նախընտրական քարոզչության ընթացքում եւ դրանից առաջ, երբ սկսեցին քաղաքական այս ներքաղաքական իրավիճակի եւ արտահերթ ընտրությունների մասին խոսնել, այնպիսի տպավորություն, որ նախկինների ու ներկաների սա կռիվ է եւ ավելի շատ էմոցիոնալ դաշտում, երբ կա ատելություն, վիրավորան, կոմպրոմատներ հավաքել եւ իրար ասելու այդ կոմպրոմատները, այստեղ էմոցիոնալ դաշտի այս պարագայում շատ դժվար է ընտրողին կողմնորոշվելը։ Կա այդպիսի խնդրեմ, ընդունում եմ, բայց նախկինների ներկաների այդ թեզերը արհեստական են ներմուծված։ Իրականում կա պետության լինելու եւ չլինելու խնդիր։ Ընտրությունը շատ պարզ է իրականում։ Մի կողմում դիլետանտիզմն է, անգրագիտությունն է, մյուս կողմում պրոֆեսիոնալիզմը։ Մի կողմում պարտության սիմվոլն է, մյուս կողմում պարտություն երբեք չկրած մարդկանց հավաքականը։ Բայց մարդիկ ասում են այդ պարտություն չկրած մարդիկ 30 տարում որոշակիորեն այն ոլորտներում, որ պիտի ունենային զարգացում, չենք ունեցել կոնկրետ շեշտում են բանակաշինությունը, կոնկրետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության թեման այնքան հասունացավ, որովհետև բովանդակային հակամարտության խնդրի մասին եղել է ներքին սպառման եւ արտաքին սպառման բովանդակություն։ Հասարակության մեջ տարածում են միֆեր, ստեր, կեղծիքներ եւ այսօր որ դուք հարցնում եք ինչ թեմա էր, մենք լսանից հետ քննարկում ենք ներքաղաքական թեմաները եւ մասնավորապես նաեւ պատերազմի թեման։ Ես պնդում եմ եւ դա ապացուցում եմ իմ բազմաթիվ վերլուծություններով եւ մեր կենտրոնի ներկայացրած գնահատականներով, որ պատերազմը տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի պատճառով։ Եղել էին մինչև այդ իշխանությունների մոտ թերություններ բանակաշինության, պետականաշինության ոլորտում, այո, իհարկե եղել էին։ Եվ մենք նախկինն էլ էին քննադատում, մասնավորապես ես նախորդ իշխանություններին երևի ամենաշատ քննադատած մարդկանցից եմ, դա փաստ է։ Բայց խնդիրն այն է, որ կոնկրետ պատերազմը տեղի ունեցավ այն պատճառով, որ Նիկոլ Փաշինյանի ձախորդ քաղաքականության պատճառով, դիվանագիտության պատճառով մենք փակուղի մտցրեցինք բանակցային գործընթացը, իրարամերժ հայտարարություններ անելով խճճվեց ամբողջ բանակցային տրամաբանությունը եւ փաստացի եւ միջնորդները եւ Ադրբեջանը դեստրուկտիվ կողմ նշանակեցին Հայաստանը։ Դուք եթե իրար կողք համադրեք հայտարարությունները, մենք հակամարտող կողմ էլ չենք բանակցային։ Հիմա արդեն չէ։ Հիմա արդեն Նիկոլ Փաշինյանը եթե սկզբում խոսում էր այն մասին, որ Արցախը պետք է դառնա բանակցային կողմ, իր վարած քաղաքականության արդյունքում հիմա արդեն Հայաստանն էլ մեծ հաշվով բանակցային կողմ չէ, որովհետեւ մեր հարցերը քննարկվում են մեր պետությունից, մեր երկրից դուրս։ Իսկ պատերազմը տեղի ունեցավ այն պարզ պատճառով, որ բանակցային ամբողջ տրամաբանությունը փլուզվեց։ Նիկոլ Փաշինյանը Արցախի ինքնորոշման իրավունքի հարցը տրանսֆորմացրեց տարածքային վեճի եւ իրար հակասող հայտարարություններով ուղակի բանակցությունները զրոյացրեց։ Իդեպ հայտարարելով, որ ինքը սկսում է սեփական զրոյական կետից, այսինքն ինքը չի կարող մեղադրել նախկիններին, որ իրեն ծանր ժառանգություն են թողել։ Թեև նախկինները ունեին խնդիրներ բանակցային գործընթացում, բայց այդ խնդիրները այն աստիճանի չէին, ինչպիսին որ դարձան Նիկոլ Փաշինյանի օրոք։ Դուք ինչպես եք պատկերացնում, որ միաժամանակ պետք է բավարարվեր Ադրբեջանի ժողովրդի ցանկությունը Արցախի խնդրի լուծմամբ եւ միաժամանակ պետք է Արցախը լիներ Հայաստան եւ վերջ։ Ինչպես եք պատկերացնում, որ ես չեմ բանակցում Արցախի անունից, որտեղ չունեմ մանդատ, եւ հետո հայտարարել, որ մենք բանակցում ենք, ինչ ուզում են էլ բանակցում ենք, Ալիևն էլ շատ կառուցողական է տրամադրված։ Հիշում եք այդ բոլոր հայտարարությունները միասին վերցրած։ Դեք ժողովրդավարությունը ինքը ընդունում է կարծիքների բազմազանություն։ Բայց երբ որ կարծիքների բազմազանություն կա առանձին վերցրած մեկ գլխում, դա կոչվում է շիզոֆրենիա։ Եթե շիզոֆրենիան պետական այրի գլխում է, դա կոչվում քաղաքական շիզոֆրենիա արդեն։ Հիմա քաղաքական շիզոֆրենիայի արդյունքում մենք ստացանք պատերազմ։ Նույն քաղաքական շիզոֆրենիայի արդյունքում մենք պարտվեցինք պատերազմ, ունեցանք այդքան զոհ։ Եթե այլ հայտարարություններ հիմք չընդունենք, միայն այն, որ Պուտինը հոկտեմբերի 19-ին առաջարկել էր կանգնեցնել եւ դրանից հետո Հայաստանի ԱԱԾ նախկին ղեկավարն էլ ասաց, որ այդ բանը թաքցվում էր մեզանից եւ մենք օրական ունենում ենք 100 զոհ, օրական 100 զոհի պարագայում մենք փաստորեն 2000-ից ավել զոհ տվել ենք միայն այն պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը ըստ էության խոստովանեց, թե ինչու այդպես եղավ։ Ինքը ասաց, եթե մենք կանգնացնեինք եւ գնայինք զիջումների, մեզ կասեին դավաճան։ Մենք փաստորեն որոշեցինք, որ ոչ թե մենք դավաճան ենք, այլ գլխակեր։ Այսինքն թող գնան պարտվեն, հետո իրենք խնդրեն, որ ես
ոչ թե 5000 հոգու եմ մահվան պատճառ դարձել, այլ 30,000-ին փրկել եմ։ Այդ տրամաբանությամբ կարելի է Երևանն էլ հանձնել, հետո ասել, որ մենք 3 միլիոնի ենք փրկել կամ 2 միլիոնի ենք փրկել։ Հիմա խնդիրը այն է, որ դու չպիտի վարես քաղաքականություն, որը բերի պատերազմի, եւ եթե եղել է պատերազմ, դու պետք է այն նորմալ կառավարես, որովհետեւ այսպիսի արդյունքներ չլինի։ Իսկ պատերազմից հետո արդեն մենք հայտարարակ պատկեր ենք տեսնում, բարձում է գաղտնի ինչ-որ պայմանավորվածություններ կային, որոշ Սյունիքի հետ ճանապարհային հատվածները հանձնվեցին, որոնց մասին գաղտնի էր պահվում։ Բարձում է Ալիևը կարող է ցանկացած պահանջ դնել եւ պայմանները թելադրել, հայկական կողմը լոզունգ է դարձրել, որ մենք խաղաղություն ենք ուզում, բայց նման խաղաղություն իրենք քարոզում էին նաեւ 2018-ից հետո։ Հիշում եք, Մերիբանին հրավիրում էին Շուշի թեյ խմելու, իդեպ նա եկավ եւ թեյ խմեց Շուշիում։ Եվ ասում են, որ մենք պետք է փամփուշտները ձուլենք, դարձնենք զարդեր։ Ղեկավարները Շուշիում համաձայնագիր են ստորագրել լայնամասշտաբ։ Այս պատերազմը ցույց տվեց, որ այսպես կոչված խաղաղասիրությունը բերում է պատերազմի եւ պարտության, եւ այսպես կոչված պատերազմի կուսակցության ներկայացուցիչները իրականում բերում են խաղաղություն։ 98 թվականից հետո էլ հայտարարվեց, որ գալիս է պատերազմի կուսակցությունը։ Պատերազմի կուսակցությունը եկավ եւ 10 տարի մենք պատերազմ չենք ունեցել, ամենախաղաղ շրջանն է եղել։ Կառավարման տարիներին եղել են խնդիրներ, իհարկե եղել են, ֆունդամենտալ նույնիսկ խնդիրներ են եղել։ Չի լուծվել սեփականության լեգիտիմության հարցը, չի լուծվել աշխատուժի աշխատավորության իրավունքների պաշտպանության հարցը, աղքատության հաղթահարում եղել է, բայց մարդիկ անարդարության զգացողություններ են ունեցել եւ այլն։ Այո, այդ ամեն ինչը եղել է, բայց համեմատության մեջ մենք տեսնում ենք, որ այն շրջանը, որը համարվել է իբր թե պատերազմի կուսակցության կառավարման շրջան, միակ խաղաղ շրջանն է եղել, միակ Հայաստանի բոլոր իշխանությունների օրոք։ Հիմա ինչ պետք է անել։ Մենք առաջարկում ենք արժանապատիվ խաղաղություն, որը չի նշանակում, որ Ալիևը ցանկացած պահի, ցանկացած պահանջ կարող է դնել։ Մենք առաջարկում ենք բանակի վերակազմավորում։ Այսինքն արտաքին ռազմավարությունում, ռազմական քաղաքականություն դիվանագիտությունում դեռ շրջադարձեր հնարավոր են։ Ես համարում եմ, որ այս իրավիճակից։ Նախ հայ-ռուսական հարաբերությունների վերանայում, որովհետև Ռուսաստանի կողմից կա տոտալ անվստահություն եւ դրա հիմքերը կան։ Այս իշխանությունների նկատմամբ կա տոտալ անվստահություն։ Այս իշխանությունները ոչ միայն դասակարգային ճշնամի են ռուսաստանյան իշխանություններին, այս իշխանությունները անընդունելի են, անհասկանալի, անընկալելի արևմուտքի համար, Իրանի համար, նույնիսկ Վրաստանի համար։ Մենք բոլոր ուղղություններով տապալել ենք։ Այս իշխանության օրոք Հայաստանը տապալել է իր արտաքին քաղաքականությունը բոլոր ուղղություններով։ Մենք մենակ մնալը դա գլուխ գովելու առիթ չպիտի տա։ Երբ որ հայտարարվում էր, որ հայկական բանակը մենակ է մնացել ադրբեջանական, թուրքական, պակիստանյան եւ սիրիական վարձկանների դեմ, եւ դա ներկայացնում էր, որ այս է իրավիճակը, դա լավ նշան չի։ Երբ որ մարդը մենակ է մնում, նույնիսկ կենցաղային իրավիճակում, երբ որ մարդը ընկերներ չունի, բարեկամները երես են թեքել, հարևանները բարև չեն տալիս, դա այդ մարդու մասին լավ բան չի ասում։ Դա նշանակում է, որ ինքը տապալել է բոլորի հետ հարաբերությունները։ Մենք առաջարկում ենք վերականգնել մեր սուբյեկտայնությունը։ Դաշնակցային համագործակցության ինչպիսի ընտրության ելք կամ ընտրության հարցում ինչպես է կողմնորոշվում։ Անվտանգային առումով մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք։ Այլընտրանքը Թուրքիան է։ Ես կուզենայի, որպեսզի մեր հեռուստադիտողները, մեզ ունկնդրողները շատ պարզ հասկանան, նրանք ովքեր որ ասում են, որ մենք ՆԱՏՕ-ի, Արևմուտքի եւ այլի միջոցով այստեղ անվտանգություն կհաստատենք, իրենք կամ միամիտ են կամ մոլորեցնում են մեր հասարակությանը այլ խնդիրներ հետապնդելով։ Արևմուտք ասածը ՆԱՏՕ-ի առումով։ Այսինքն մենք մեկ դաշնակցի հույսով, այսինքն դաշնակցային հարաբերությունները մեկով պիտի լինի։ Մենք, եթե պահպանում ենք մեր սուբյեկտայնությունը, եթե հիշում եք, մենք կարողացել ենք հավասարակշռված քաղաքականություն վարել արտաքին։ Դա նշանակում է ռազմաքաղաքական հարաբերություններ Ռուսաստանի հետ, դա նշանակում է գործընկերային լայն ֆորմատի հարաբերություններ Արևմուտքի հետ, Եվրամիության հետ, դա նշանակում է Իրանի հետ հարաբերություններ, Չինաստանի հետ հարաբերություններ, բոլորի հետ այնպիսի հարաբերություններ, որի պայմաններում դու կկարողանաս բալանսավորել քո քաղաքականությունը, իհարկե ռազմաքաղաքական առումով հենվելով ՀԱՊԿ-ի եւ մասնավորապես հայ-ռուսական հարաբերությունների վրա, որովհետեւ ՀԱՊԿ-ը իրականում դա Ռուսաստանն է։ Մենք հայ-ռուսական հարաբերությունների ֆորմատով ենք։ Եթե այստեղ մեր տարածաշրջանում Ռուսաստանը անվտանգության համակարգից դուրս եկավ, այսինքն պարտվեց մրցակցության մեջ, ինքը պարտվելու է Թուրքիային, կոնկրետ Թուրքիային, եւ այս տարածաշրջանը կլծվի Թուրքիայով։ Իսկ Թուրքիան մեզ հաստատ
լավ կյանք չի խոստացել եւ չի խոստանալու։ Այն բլեֆը, որ մենք հիմա խաղաղության միջոցով բացելու ենք կոմունիկացիաները եւ տնտեսական զարգացում ապահովենք, դա ուղղակի մեծագույն խաբեությունն է։ Այո, իհարկե պետք է լինեն բաց սահմաններ, բայց բաց սահմանների պարագայում դու պետք է քեզանից ինչ-որ բան ներկայացնես, որ հանդես չգաս որպես կերակուր գայլի համար։ Գայլը եւ նապաստակը կարող են իրար հետ հարաբերվել, բայց շատ կոնկրետ թեմայով։ Հիմա մենք պետք է այնպես չանենք, որ մենք գայլի երախում հայտնվենք։ Իսկ դա նշանակում է, որ դու քեզանից ինչ-որ բան պետք է ներկայացնես, որպեսզի այդ հարաբերությունները նորմալ լինեն։ Խաղաղությունը հայտարարություններով եւ փաստաթղթերով չի հաստատվում։ Խաղաղությունը հաստատվում է ուժերի բալանսով՝ տնտեսական, ռազմական, պետականաշինական, քաղաքական եւ այլն։ Եթե այդ բալանսը չկա եւ դու ասում ես ես խաղաղասեր եմ, կարող եմ նահանջել մինչեւ Երևան, այսինքն ինչ էր հայտարարվում, չէ՞ որ Սև լճի այդ մի հատվածի համար արժեր արդյոք պայքարել, հետո բարձում է սոտքի համար չարժեր, այս մյուսի համար, այդպես կարող ենք մինչեւ Երևանյան լիճ նահանջել։ Հաստատ կռիվ չի լինի, միգուցե կլինի խաղաղություն, բայց այդ դեպքում Հայաստանի Հանրապետությունը չի լինի։ Այսինքն լճից լիճ Հայաստան կոնցեպտից պետք է անցնել սուբյեկտային Հայաստանի, այսինքն իրենից բան ներկայացնող, որպեսզի գործընկերություն անեն։ Նույն Ռուսաստանը մեզ չի կարող պաշտպանել, առաջին հերթին մենք ինքներս մեզ պետք է պաշտպանենք։ Ռուսաստանը ինքը ցանկանում է միշտ մնալ արբիտրի դերում։ Մեր հասարակության մեջ կա մի հատ սխալ տեսակետ, որ Ռուսաստանը մեր փոխարեն պետք է անվտանգությունը ապահովի։ Այդ մարդիկ լավ չեն պատկերացնում պետական քաղաքականությունը։ Դա սովետի ժամանակ էր, որ Կրեմլում էին որոշում անվտանգությունը։ Բայց մենք հիմա Սովետ միության մեջ չենք։ Սովետ միությունը փլուզվել է եւ մենք անկախ պետություն ենք։ Ուրեմն Ռուսաստանը Հայաստանի անվտանգային համակարգում մտածողությունը, մտածելակերպը դեռ մնում է։ Այո, պատասխանատու է հայ-թուրքական հարաբերությունների մեջ։ Ինքը թուրքական էքսպանսիայի, հնարավոր էքսպանսիայի դեմ գործոն է, բայց հայ-ադրբեջանական հարաբերություններում Ռուսաստանը արբիտրի դեր է կատարում։ Ռուսաստանին հիմա դուր չի գալիս, որ ինքը ինչ որ կողմ է դարձել, որովհետև ինքը դրանով կկորցնի Ադրբեջանը։ Եթե ինքը կորցնում է Ադրբեջանը, Հայաստանը իրեն արդեն հետաքրքրություն կարող է չներկայացնել։ Հիմա որպեսզի Ադրբեջանի կախվածությունը, տեսեք, Ադրբեջանի համար այսօր Ռուսաստանը մրցակցում է Թուրքիայի հետ։ Մինչև այս պատերազմը այդպես չէր։ Կար ընդհանուր ազդեցություն եւ ընդհանուր կոմպրոմիս, որ Ռուսաստանի ազդեցության գոտին է սա անվտանգային։ Հիմա երբ որ Հայաստանը թուլանում է եւ այնքան է թուլանում, որ եթե Նիկոլ Փաշինյանի մնար Ստեփանակերտն է կհանձներ, ռուսները ստիպված ուղակի միջամտություն իրականացրեցին։ Բայց փաստն այն, որ մենք Արցախում փաստորեն կորցրել ենք պետականությունը եւ առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ Արցախի անվտանգության երաշխավորը Հայաստանը չի այլևս։ Հայաստանը նույնիսկ ինքը իր անվտանգության երաշխավորը արդեն չի, մասամբ է երաշխավոր։ Ռուսաստանի դերը կտրուկ մեծացել է։ Երբ որ Ռուսաստանի դերը կտրուկ մեծանում է անվտանգային համակարգում, դա նշանակում է, որ Ադրբեջանի դերը տարածաշրջանում ավելի է մեծանում։ Եվ ինքը ստիպված է լինելով Ռուսաստանը իր շահերից ելնելով Ադրբեջանի հետ անընդհատ առևտրի մեջ մտնել, ընդ որում հաշվի առնելով թուրքական գործոնը։ Իսկ դա նշանակում է, որ օբյեկտիվորեն հայկական շահերի հաշվին է լինելու այդ հարաբերությունը։ Հիմա Ռուսաստանը չի ուզում դա, բայց ինքը ստիպված է գնալ իր շահերից ելնելով։ Հիմա որպեսզի մենք Ռուսաստանին դարձնենք այնպիսին, որ ինքը մնա արբիտրի դերում, մենք ինքներս պետք է ուժեղանանք։ Ռուսաստանը ուղղակիորեն շահագրգռված է այդ ուժեղացման մեջ, որպեսզի կարողանա բալանսը պահպանել Ադրբեջանի հետ։ Նիկոլ Փաշինյանի պարագայում այս համակարգը չի վերականգնվելու։ Մենք անընդհատ զիջելու ենք եւ Ռուսաստանը ստիպված լինի անմիջապես ուղիղ կոնտակտի մեջ մտնել Ադրբեջանի ու Թուրքիայի հետ եւ մեր փոխարեն նրանց հետ խոսել։ Բայց մեր կարմիր գծերը անվտանգային եւ ռուսական կարմիր գծերը կարող են նույնը չլինել։ Եվ դա նորմալ է ցանկացած պետության պարագայում։ Մենք պետք է այնպես անենք, որ մեր կարմիր գծերը բարձրանան վերև, ինքներս մեզ պաշտպանենք եւ Ռուսաստանը նոր նշաձողեր սահմանի անվտանգային եւ ել ավելի նպաստի մեր անվտանգությանը։ Այսինքն փոխշահավետ համագործակցություն պիտի լինի, որ գործընկերները կարողանան աշխատել հակառակ պարագայում Ադրբեջանում տեղի կունենա արտաքին քաղաքականության վրացականացում, այսպես կոչված, որի պարագայում Ռուսաստանը դուրս կմղվի։ Եթե Ռուսաստանը դուրս մղվեց, մեզ ձեռնտու չի։ Թվում է, թե Ռուսաստանը լավ կլինի, որ կոնֆլիկտ ունենա Ադրբեջանի հետ։ Բայց եթե այդ կոնֆլիկտը եղավ, այդ կոնֆլիկտին կներքաշվի Թուրքիան եւ մենք կընկնենք ոտատակ։
Մեզ պետք է որ մենք Թուրքիայի հետ ռուս-թուրքական պատերազմի պոլիգոնի վերածենք Հայաստանը։ Իհարկե ոչ։ Մեզ պետք է որ անվտանգություն լինի, այստեղ խաղաղություն լինի, մեր դերը այնքան բարձրանա, որ Ադրբեջանը ստիպված այդ բալանսի հետ հաշվի նստի։ Սա շատ նուրբ դիվանագիտական ու ռազմաքաղաքական մոտեցում է պահանջում, որը այս իշխանության պարագայում ուղղակի բացառվում է։ Իսկ ինչքանով եք վստահ, որ Հայաստան դաշինքին կամ Հայաստան դաշինքի ղեկավարին դա կհաջողվի։ Ստանալ անվտանգային երաշխիքներ, սկսել արտաքին դիվանագիտությունում։ Անվտանգային երաշխիքները չենք ստանում։ Անվտանգային երաշխիքները ստեղծում ենք։ Ստեղծում։ Պետք է ստեղծել այդ անվտանգային երաշխիքները եւ համենայն դեպս այն թիմը, որը ներկայացված է, հաստատ մի քանի գլուխ, նույնիսկ համեմատելու բան չկա գործող իշխանության հետ։ Համեմատելու եզրեր չկան, թե լիդերների, թե թիմերի։ Սա բացահայտ ճշմարտություն է, որովհետեւ ամեն ինչ երևում է արդյունքներով։ Այս 3 տարվա արդյունքները ցույց են տվել, որ մենք ունենք ձախողակ, դիլետանտ, անգրագետ իշխանություն։ Ինչ չեմ ուզում օգտագործել դավաճան բառը։ Այդ հարցի պատասխանը կտրվի իշխանափոխությունից հետո, բայց գոնե հիմա կարող եմ պնդել, որ մենք դիլետանտների կառավարություն ունենք, որովհետև արդյունքներն են այդպիսին։ Եվ ճիշտ հակառակը կարելի է ասել այն մարդկանց մասին, ովքեր հայտ են ներկայացնում փոփոխության։ Հայաստան դաշինքում միայն կուսակցականներ չեն, ես ինքս որպես ոչ կուսակցական եմ ներգրավված։ Եվ ինքս ես ասեմ, որ կողմ կլինեի, որ արտահերթ ընտրությունները լինեին ոչ Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ։ Ես կարծում եմ, որ իրեն պետք է հեռացնեն եւ լինի ժամանակավոր կառավարություն։ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռացվեր, լիներ ժամանակավոր կառավարություն, իրավիճակի կայունացում տեղ ունենար, հետո նոր արտահերթ ընտրություններ։ Բայց քանի որ հիմա մենք այս վիճակում ենք հասել, ընտրություններն եմ դիտարկում որպես գործիք փոփոխությունների հասնելու։ Մեր հասարակությունը ինքը պետք է որոշում կայացնի։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացի հասկանա, սա եւ իր կենցաղային սոցիալական խնդիրները լուծելու ընտրություն է եւ երկրի լինել չլինելու ընտրություն։ Ինքը պետք է որոշի։ Խայտարակվում ենք ամբողջ աշխարհում եւ բնության եւ քաղաքականության բոլոր օրենքներով դուրս ենք մղում այս տարածաշրջանից որպես պետություն, թե մենք մնում ենք եւ փորձում ենք լուծումներ գտնել։ Իդեալական տեխնացիներ չկան։ Ասել որ Ռոբերտ Քոչարյանը չունի թերություններ, մեր թիմը չունի թերություններ, սխալ է, կամ թույլ կողմեր, կամ որևէ այլ թիմ։ Իդեալական տեխնացիներից պետք է խուսափել, որովհետև եթե մենք վերցնենք 18 թվականին Նիկոլ Փաշինյանն ինքը իդեալական տեխնացուն էր։ Նույնիսկ եթե բարձրյալը գար իր հետ մրցակցելու այդ փուլում ընտրություններում կարող է պարտվեր։ Բայց այդ իդեալական տեխնացիները իդեալական փլուզումների են տանում։ Դա հասարակական պորտման, քաղաքական գիտակցության, քաղաքական իրավիճակի տարբեր գործոններ կար։ Մարդիկ մտածում էին, որ այս մի փոքրիկ քայլով կարող են մեծ խնդիր լուծել։ Դա ինչ որ առումով նաև հակաէլիտիստական որոշում էր 18 թվականին։ Իհարկե նաև հետագայում պարզվեց, որ արտաքին միջամտություններ են նաև եղել, բայց արտաքին միջամտությունները չէին կարող արդյունավետ լինեն, եթե մեր երկրի ներսում խնդիրներ չլինեին, դա պետք է օբյեկտիվորեն ընդունել։ Բայց երբ որ գալիս են մարդիկ, ովքեր որ չունեն այդ պատրաստվածությունը, որ սպասումները արդարացնեն, առաջանում է մեծ հիասթափություն, բայց ի վերջո հիասթափությունը առաջանում է պետությունից։ Մենք հիմա ունենք պետության նկատմամբ վստահության բացակայություն հասարակության մոտ, բանակի նկատմամբ վստահության բացակայություն եւ որևէ պետական ինստիտուտ հիմա գործունակ չի դարձել։ Առաջին քայլը պետք է լինի պետական կառավարման համակարգը վերականգնելը։ Պետական կառավարման համակարգը աշխատեցնել է, որպեսզի ինքը իր ֆունկցիաները կատարի։ Հիմա տեսեք ինչ է, ԱԱՑ-ն վերածվել է ֆեյք բռնող եւ սատանա փնտրող կառույցի։ Ոստիկանությունը վերածվել է անձնական պահպանության գնդի, ասենք բանակը որպես այդպեսին այնպեսի հարվածներ է ստացել, որ ինքը դեռ սեփական ստացած շոկերից պետք է դուրս գա եւ բանակի ղեկավար կազմում նշանակվել են եւ գլխավոր շտաբում եւ պաշտպանության նախարարությունում Հայաստանի ամենաանտաղանդ եւ ամենաանարժան գեներալները այդ գործի համար պատերազմող Հայաստանում եւ այս վիճակում գտնվող Հայաստանում նշանակել այդ երկու, այսպես ասած, պարկետային մանրահատակային գեներալներին որպես ղեկավար, դա նշանակում է փլուզել բանակը։ Այսինքն, եթե դու ուզում ես փլել այդ համակարգի գլխին, պետք է նշանակես մեկին, որը ընդհանրապես կապ չունի եւ քանդելու է տանելու։ Այս ամեն ինչը փլուզված է։ Պետական կառավարման համակարգում մենք նայում ենք ինչ է տեղ ունենում։ Կոռուպցիայի դեմ են խոսում, կոռուպցիան ծաղկում է։ Օլիգարխիայի դեմ են խոսում, օլիգարխներին իրենց ցուցակ են տարել։ Խոսում են բանակի թալանից, այնպիսի պաշտոնյա են տարել իրենց ցուցակ, որը
ուղիղ պատասխանատու էր բանակի թիկունքի, այսինքն տնտեսական կյանքի համար, այդ որ ասում են մայկատրոսիկ եւ այլն գողացել են։ Այսինքն մարդիկ նույնիսկ այդ մեսեջներով են խափում իրենց լսարանին։ Ընտրության ելքը կոնկրետ Հայաստան դաշինքի համար կարող է ունենալ, այսպես ասենք, փոխաբերական երկու պլան։ Երբ Հայաստան դաշինքը մեծամասնություն է կազմում, իսկ եթե մեծամասնություն չի կազմում, դա տեղի չունենում, որն է ձեր հետագա քայլը։ Պետք է նայել թե ինչ ուժեր են անցնում եւ արդեն կոալիցիոն ճանապարհով կարգավորել։ Իհարկե կոալիցիա Նիկոլ Փաշինյանի հետ անիմաստ է խոսելը, մենք հիմնական հակառակորդն ենք իր եւ ես կարող եմ ասել, որ այս քաղաքական դաշտը երկբևեռ է, այս ընտրություններում երկբևեռ է։ Նրանք ովքեր չեն ուզենա, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հեռանա, բնականաբար քվեարկելու են Նիկոլ Փաշինյանի օգտին։ Նրանք ովքեր կուզենան, որ հեռացվի Նիկոլ Փաշինյանը, իրենց ձայնը մեծամասնությամբ տալու են Հայաստան դաշինքին, որովհետև մենք ենք հիմնական անխոյանը։ Կլինեն ուժեր, որոնք կանցնեն խորհրդարան եւ այն ուժերը, որոնք մեծ հավանականությամբ ներկայացված կլինեն խորհրդարանում, արդեն պաշտոնապես եւ հրապարակավ ասել են մասին, որ բացառում են Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցությունը։ Ես հուսում եմ, որ այդ խոստումները կմնան իրականության մեջ եւ ես չեմ կարծում, որ մարդիկ կգնան քաղաքական, բայց դա քաղաքական ինքնասպանություն կլինի, եթե այդպես լինի։ Այդ պարագայում արդեն պետք է նայել կոալիցիոն տարբերակ եւ ի վերջո կա նաեւ երրորդ սցենարը, երբ որ երկրորդ փուլ է լինում։ Այո, դրանից ավելի շատ են խոսում կանխատեսումներով, դա որ դեպքում հնարավոր կլինի։ Երբ որ որևէ ուժ չի կարող, հավանական է, քիչ հավանական է։ Ես հիմա չէի ուզենա այդպես կանխատեսումների դաշտ մտնել, ես ավելի շատ հույս ունեմ, որ մեր քաղաքացիները իրենց վճիռը այնպես կկայացնեն, որ մենք կարողանանք դուրս գալ այս իրավիճակից, բայց եթե կողմից որևէ մեկը չկարողանա կառավարություն ձևավորել, ինչը քիչ հավանական է, իհարկե կլինի երկրորդ փուլ։ Այդ դեպքում արդեն մաքուր այսպես ջրբաժանային ընտրություններ տեղի կունենան։ Ես բայց կարևորում եմ, որպեսզի մեր քաղաքացիները շատ ակտիվ մասնակցեն այդ ընտրություններին եւ դրանով հիմքեր ստեղծեն քաղաքական բախումներից խուսափելու համար։ Ինչքան բարձր այդ գիտակցությունը քաղաքացիական գիտակցության մասին է խոսքը։ Կա չափումներ կան ձեր հանդիպումներում, ինչ տպավորություն եք ստանում։ Տարբեր։ Մարդիկ կան, ովքեր հասկանում են ինչոց է, մարդիկ կան դեռևս ինչ-որ միֆերի ազդեցության տակ են, դե ընտրությունները այդպես է լինում են, բայց ամենակարևորն այն է, որ մենք պետք է քաղաքացու հետ ազնիվ խոսենք։ Եվ ասենք, որ այո, խնդիրներ կան, մարդը անտեսված է եղել, մարդը իր սոցիալական խնդիրներով, արդարության խնդիրներով միայն այս տարվա խնդիր չի, բայց խնդիրն այն է, որ հիմա մենք առաջնային պլան ունենք երկրի անվտանգությունը պաշտպանելը։ Երկրորդը տնտեսական կյանքի բարելավում բացառվում է այս իշխանությունների օրոք, որովհետև կա անորոշություն, կա քաոս, եւ եթե այս իշխանությունները մնում են, մենք անընդհատ ցնցումների մեջ ենք լինելու, չի լուծվելու քաղաքական ճգնաժամը։ Եթե այս իշխանությունները վերարտադրվեցին, քաղաքական ճգնաժամը, տնտեսական եւ այլ տիպի ճգնաժամերը չեն լուծվելու։ Մենք անընդհատ ցնցումների մեջ ենք շարունակելու մնալ։ Այդ դեպքում որևէ բիզնեսմեն $10 անգամ չի դնի տնտեսության մեջ, որովհետեւ բիզնեսը սիրում է կայունություն, հանդարտություն, կանխատեսելիություն։ Իսկ դրա համար պետք է ռացիոնալ կառավարման համակարգ ներդնել եւ ռացիոնալ սպասումներ առաջացնել բնակչության մոտ, բիզնեսի մոտ, սպառողների մոտ, բոլորի մոտ։ Կանխատեսելի պետություն պետք է դառնա։ Այսօր մեզանից որևէ մեկը, ասենք, գոնե 6 ամսվա պլանավորում դժվարանում է իրականացնել։ Առաջիկա 6 ամսվա պլանավորում, եթե դու չունես, որպես անհատ, որպես առանձին վերցրած ընտանիքի հայր, բավական բարդ է հիմա դարձել, այսպես անենք, այնպես անենք, լսպասենք, տեսնենք ինչ է լինելու։ Լսպասենք, տեսնենք ինչ է լինելու։ Նույնիսկ չգիտես, ասենք, նույնիսկ կենցաղային մակարդակով ավելի բարդ որոշում ես, ասենք, այս ինչ իրը գնենք, թե սպասենք, հետո գնենք։ Կամ այս ինչը վաճառենք, թե կարող է հետո հիմա վաճառենք, որ հետո չեժանանա, կամ ինչ որ բան ասենք, ավտոմեքենա կամ բնական։ Իհարկե, բայց մարդկանց կյանքին առաջվող հարց է, մարդիկ որոշում են, ասենք, մտածում են հեռուստացույց հիմա առնեն նորը, թե չառնեն, սառնարան առնեն, թե թողնեն հիմիկվա, բանկում ներդրումներ դնեն, ասենք, ավանդ դնեն, թե չդնեն, կարող է բանկերը պայթեն այս իշխանության օրոք։ Այդ անորոշությունը խփում է տնտեսությանը, դրա համար մենք պետք է որոշակիություն մտցնենք։
մեր երկրում, որպեսզի կարողանանք տնտեսությունն զարգացնել։ Տնտեսություն չզարգացա, բանակի թիկունքը արդեն զրահանում է։ Ինձ թվում է այս ճգնաժամային ելքերին, պատերազմի պատճառներին եւ առավելևս տնտեսական շեշտադրումներին, ծրագրային ցերտրույթներին վաղը քարոզարշավի 9-րդ օրը ավելի մանրամասն կանդրադառնանք։ Այո, այո, ես ձեր թույլտվությամբ ուղղակի կդիմեմ մեր հերոստատիտողին հենց ուղիղ ձևով Հարգելի հայրենակիցներ, սիրելի գյումրեցիներ, վաղը ժամը 19:00-ին թատերական հրապարակում տեղի կունենա Հայաստան դաշինքի հանրավակ հանդիպումը գյումրեցիների հետ եւ նաեւ Շիրակի մարզի բնակիչների հետ։ Ես ձեզ նախ խնդրում եմ, որ անպայման մասնակցեք, որպեսզի ուղիղ տեքստերով լսեք, թե ինչ է առաջարկվում դաշինքի անդամների կողմից, բայց ամենակարևոր խնդրանքը, որ ես ունեմ, որը նաեւ կոչ է եւ պահանջ ինչ որտեղ, անպայման մասնակցեք ընտրություններին։ Նույնիսկ եթե ձեր ձայնը չեք տալու Հայաստան դաշինքին, բայց անպայման ուզում եք հեռացնել այս իշխանության եւ փոխել ձեր կյանքը, անպայման մասնակցեք ընտրություններին։ Ձեր քվեով դուք հնարավորություն կտաք խուսափել հետընտրական ցնցումներից։ Ձեր բարձր մասնակցությամբ հնարավորություն կտաք փոխել։ Իսկ եթե իրականում ուզում եք, որ հենց հունիսի 21-ից պետությունը լծվի, իշխանությունը լծվի աշխատանքին, բնականաբար ձեր ձայնը տվեք հիմնական հաղթող տեխնացուին Հայաստան դաշինքին, որպեսզի մենք կարողանանք հենց հաջորդ օրվանից լծվել աշխատանքի։ Հակառակ պարագայում մեր երկիրը չի կարողանալու դուրս գալ այս ցնցումներից եւ մենք անվտանգային լուրջ խնդիրներ ենք ունենալու։ Ոչ մի Թուրքիա ու Ադրբեջան մեր տնտեսական կյանքը չեն լավացնելու, ինչպես որ խոստանում են այս իշխանությունները։ Մենք ինքներս պետք է կառուցենք մեր տունը եւ բնականաբար ակնկալում ենք ձեր աջակցությունը։ Շնորհակալ եմ, պարոն։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը տեսանկյան հյուրներ Հայաստան դաշինքի падգամավորի տեխնացու պոլիտէկոնոմիա հետազոտական ինստիտուտի ղեկավար Անդրանիկ Թևանյանը։ Հաջողություն ձեզ։